Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 168-ը շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է, այսօր մեր տաղավարում հյուրընկալել եմ Վարդան Մարաշլյանին, վերջինս Վերադարձ Հայաստան հիմնադրամի համահիմնադիրն է եւ տնօրենը, մեր հեռուստադիտողներին պարոն Մարաշլյան տեղեկացնեմ, որ դուք նաեւ եղել եք 2010 թվականին Սփյուռքի նախարարի տեղակալ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Մարաշլյան, ինչ է կատարվում Բեյրութում, օգոստոսի 4-ին որոտած պայթյուն, մի կողմ թողնենք ենթատեքստերը, պայթյունները եւ այլն, մեր հայրենակիցներն այնտեղ են, հայտնվել են դժվարին իրավիճակում, այս պահին Հայաստանի իշխանությունը, Հայաստանի կառավարությունը առաջնային ինչ անելիք ունի։ Բարև ձեզ, շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար։ Ինչ որ տեղի ունեցել Բեյրութում իրականում շարունակություն է մի գործընթացի, մի process-ին, որը արդեն տևում է այդ երկրում մոտ 40 տարի։ Այսինքն մի շարք քաղաքական, տնտեսական ճգնաժամերից հետո եւ պատերազմներից հետո նաեւ տեղի ունեցավ այս լուրջ աղետը եւ այս 40 տարվա ընթացքում ընդհանուր առմամբ մենք տեսել ենք լուրջ արտահոսք Լիբանանից ոչ միայն հայությանը, բայց նաեւ քրիստոնյա բնակչությանը, որը որոշ չափով կարելի ասել արդեն անդառնալի հետևանքներ է ունենում երկրի նաև զարգացման հեռանկարների տեսանկյունից։ Հիմա իհարկե հումանիտար տեսանկյունից շատ բարդ վիճակ է այնտեղ, նաև հայաշատ թաղամասերում, Բուրջամոտ եւ մի շարք այլ թաղամասերում, որոնք մոտ են եղել այդ պայթյունից։ Կառավարության մասով ինձ թվում է դուք ավելի լավ հարցնեք հենց կառավարության ներկայացուցիչների։ Ես կարող եմ ասել, թե այդ ամենից հետո մենք հայրենադարձների հավաք ենք կազմակերպել, հավաք ասենք Zoom տարբերակով եւ քննարկել ենք թե ինչ կառավարությունը պետք է անի նման իրավիճակում, որը ներկայացրել ենք հանրային ձև ներկայացրել ենք եւ նաեւ ես մի երկու ելույթում նաեւ նշել եմ կոնկրետ այդ քայլերը։ Իրականում այստեղ պետք է բաժանենք գործընթացները երկու մասի՝ կարճաժամկետ եւ երկարաժամկետ, միջնաժամկետ, երկարաժամկետ։ Եթե կարճաժամկետ, ապա իմ կարծիքով մենք նշեցինք 5 կարևոր բան, որ պետք է արվեր։ Առաջինը պետք է անմիջապես նույն օրը կամ հաջորդ օրը մենք ուղարկենք այնտեղ բժիշկներին եւ փրկիչներին, հա, եւ ասենք երկրորդ հաջորդ օրը մենք այնտեղ մարդիկ պետք է զգային, որ Հայաստանի Հանրապետությունը իրենց կողքին է, ոչ մենակ բանը, ինչ որ բանը որ ուղարկվում է, բայց մարդկանց ձևով։ Ինչու է դա նաեւ կարևոր, որովհետեւ Լիբանանում հիմա շատ տարբեր ուժեր փորձում են խառնվել, ներառյալ թուրքերը։ Թուրքիան, այո, մտել է Լիբանան պարզապես։ Թուրքիան, Ռուսաստանը, Ֆրանսիան շատ ակտիվ եւ արագ մտել են եւ իրենց ներկայությունը միանգամից զգացվում է, ներկայությունը այնտեղ զգացվում է։ Ինձ թվում է մեզ համար Լիբանանը ռազմավարական տեսանկյունից շատ կարևոր երկիր է, բացի նրանից, որ մենք նաեւ ունենք շատ կարևոր համայնք, դա մայր սփյուռքյան համայնքներից մեկն է։ Եվ այդ իմաստով մենք բոլոր հնարավորությունները պետք է գտնենք, որ մեր թե բժիշկները, թե փրկարարները հայտնվեն այնտեղ առաջինները կամ առաջիններից մեկը։ Դա չէր արվել ցավոք սրտի։ Այսինքն պայթյունը տեղի ունեցել 3 շաբաթի 4-ին մենք 8-ին նոր ինքնաթիռ ենք ուղարկվել այնտեղ։ Երկրորդ գործողությունը, այստեղ կան լիբանանահայեր, ովքեր ում ծնողները օրինակ այնտեղ են գտնվում, իրաց համար շատ արագ պետք է կազմակերպել չղերտ, որտեղ այս պահին ռեգուլար չղերտը լինում է շաբաթը մեկ անգամ եւ տոմսի արժեքը մոտավորապես $450 է մեկ ուղղությամբ։ Դա էլ է խնդիր, արժեքը։ Այո։ Ինձ թվում է, որ այդ ամենը նույնպես կառավարությունը պետք է միջամտեր եւ աջակցեր նրան, որ այդ մարդիկ կարողանան գնալ եւ հասնեն իրենց բարեկամներին օգնեն։ Երրորդը դա այն է, որ իրականացրեց կառավարությունը եւ շատ արագ մենք միշտ ասել ենք, որ Հայաստանի հիմնադրամը, համայնքական հիմնադրամը դրամավակները, որ կազմակերպում է, պետք է կազմակերպի ոչ միայն այն կարևոր բաների համար, որ տեղի ունենում Հայաստանում եւ Արցախում, բայց նաեւ Սփյուռքի համար։ Եվ սա հենց այդ առաջին անգամ կազմակերպեց, այո։ Կազմակերպեց, բայց նորից եմ ասում, բացի մեզանից, նաեւ մի քանի տարբեր կողմերից այդ կարծիք ընչեց, ես ուրախ եմ, որ իրանք ընդունել են եւ սկսել են իրականացնել այդ գործընթացը։ Բայց այստեղ մի ուրիշ խնդիր կա։ Ես կարծում եմ, եւ մենք որ քննարկել ենք, որ նման նախաձեռնությունները չպետք է լինեն միայն հրապարակելով հաշիվները եւ ուղղակի պասիվ ձևով քաջելելով մարդկանց, որպեսզի աջակցեն եւ նվիրատվություններ անեն այդ աղետի հաղթարելու, այդ խնդիրները հաղթարելու համար։ Բայց նաեւ բոլոր հիմնական պաշտոնյաները վարչապետից սկսած պետք է հանդես գան ելույթով եւ ընդհանրապես այդ լուրը այն ինչ որ կատարվում է Բեյրութում պետք է լիներ մեր բոլոր լրատվականների առաջին նորություններից
մեկով, հա։ Պարոն Մարաշլյան, տեսեք ինչ իրավիճակ ունենք։ Օգոստոսի 4-ին պայթյուն է տեղի ունենում։ Արդեն դուք նշեցիք, թե Լիբանանում մեր հայ համայնքը 50,000, եթե ես թիվը մոտավորապես ճիշտ եմ հիշում։ Դժվար է գնահատել, ասում են մինչև մոտավորապես 60-ի կարգին ասում։ Ինչ կարևորություն ունի մեզ համար, ռազմավարական կարևորություն, այն տեղը տեղակայված մեծին տանեն Կիլիկիո կաթողիկոսյան Անտիլիասում նստավայրունի, այսինքն շատ կարևոր երկրում տեղի ունեն պայթյուն, եւ նշեցիք, հա, փոխարեն օրինակ, որ առաջին բորտով մեր փրկարարները, որոնք ի դեպ ունեն միջազգային աղետների դեպքում աշխատանքի շատ լավ փորձ, հասնեն այնտեղ, մենք այնտեղ ենք հասնում ամսի 8-ին, երբ արդեն այնտեղ է Թուրքիան, երբ արդեն այնտեղ է Ռուսաստանը։ Հիմա այսպիսի իրավիճակ ունենք, բայց պաշտոնյաները չեն կարծում, որ իրենք հապաղել են։ Օրինակ նույն Զարե Սինանյանն ասում է, մենք այսպես շատ արագ չպետք է գործենք, մենք պետք է կարիքներ վերագնահատենք եւ այլն եւ այլն։ Կարիքները այո, կարելի էր գնահատել, բայց առաջինը մեր աջակցությունը այնտեղ հասցնելուց հետո ուզում եմ հասկանալ ինչով է պայմանավորված նման ծայրահեղ իրավիճակներում մեր հապաղումը։ Մենք չունենք համապատասխան ռազմավարություն մշակած, որ իմանանք ինչպես արձագանքել։ Իսկ ոնց ընդհանուր առմամբ պետական համակարգը միշտ ավելի կոնսերվատիվ է լինում եւ այստեղ քաղաքական կամքի կարեւորությունը շատ մեծ է, որովհետեւ ամեն դեպքում կառավարության մեջ կլինեն այն ուժերը, որ ավելի կոնսերվատիվ են, ջայլամի ավելի շատ քաղաքականություն են վարում, որ եկեք տեսնենք ինչ կլինի, հետո մի բան կանենք։ Ճիշտ ասած, տպավորությունը այդպեսին էր, առաջի 3 օրերը մենք միայն տեսնում ենք բարոյական աջակցության պաշտոնական հաղորդագրություններ եւ այլն։ Դա է, որ ինձ անձամբ որպես հայնադարձ, որպես հպարտ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, դա է, որ ես չկարողացա զգալ հպարտություն այն մասը, որ մենք հենց անմիջապես մյուս օրը արդեն գտնվում ենք։ Ընդ որում մեր շատ մոտ է տարածքային առումով։ Այո, հերու չի։ Համաձայն եմ, բայց այստեղ նորից եմ ասում, կան կառույցներ, որ ավելի այսպես կոնսերվատիվ մոտեցում են, ոնց որ ասենք այդ պայթյունը տեղի ունեցել օրինակ չունեմ, Զանզիբարում, Տանզանիայում, եւ այն որ մենք խոսում ենք Հայաստան սփյուռք հարաբերություններ, կարևորությունները, հենց այս իրավիճակներում, այո, պետք է Երևան այդ մոտեցման տարբերությունը հասկանում եք եւ դերևս մենք այդ մշակույթը եւ այդ գիտակցությունը դերևս այդ մակարդակի չէ, էլի ինչ կա որ ես եմ պատկերացնում։ Սա գիտակցության խնդիր է, թե համապատասխան կառույցում, համապատասխան ռազմավարության բացակայության հետևանք։ Գիտեք, ես չեմ ուզում այդ ամենը կապել հանձնակատարի գրասենյակի գործընթացության հետ, որտեղ այդտեղ շատ գործառույթներ հենց հանձնակատարի գրասենյակը չպետք է իրականացներ։ Ես դիմում եմ ընդհանուր կառավարությանը, որտեղ մենք օրինակ հանձնակատարի գրասենյակին հետ կապ ունենք եւ բոլոր այն առաջարկությունները, որ արել ենք, իրancs ներկայացրել ենք, իրանք մեզ լսել են, այդ գործողությունների մի մասը իրանք պետք է անեն, մի մասը այլ կառավարության մարմինները, այդ իսկ պատճառով կարող եմ ասել, որ եղած համակարգի մեջ հանձնակատարի գրասենյակը միգուցե ավելի առաջադեմ, ավելի օպերատիվ աշխատում եւ այլն։ Տեսեք, Թուրքիային անդրադարձանք, Թուրքիայի նախագահն այնտեղ հայտարարում է, որ Թուրքիայի աջակցությունն ունենալու են Լիբանանի ժողովուրդը, լիբանանցիները հաշվի առնելով մեր հայ համայնքի ներկայությունը այնտեղ արդյոք վտանգներ տեսնում եք այս մասով։ Իհարկե տեսնում եմ, արդեն կան քաղաքական ուժեր, որոնք պրոթուրքական են եւ միանշանակ Թուրքիայի համար հայկական համայնքը այնտեղ թիրախ է եւ իրենք ուզում են մտնել այնտեղ, որտեղ որ մենք ուժեղ դիրքեր ունենք, թե իրանք թե ադրբեջանցիները մենք դա ակնհայտորեն տեսնում ենք։ Եվ այս առիթից իրանք մաքսիմալ կերպով փորձում են օգտվել։ Այդ իսկ իմաստով չնայած թվում է թե ես պետք է կոչ անեմ, որ բոլորին հավաքենք բերենք այստեղ, անմիջապես կազմակերպենք հիմա դրանք անդրադառնանք հայրենադարձության։ Բայց իրական վիճակը շատ ավելի բարդ է։ Մենք պետք է հասկանանք, որ շատ եւ շատ հարցերում մեր որոշումները պետք է լինեն ոչ էմոցիոնալ, բայց լավ հաշվարկված եւ մտածված, որովհետեւ այս պահին եթե դուք կոչ եք անում բոլորին վերադառնալ եւ ապահովում եք այդ գործընթացը, միանգամից մեզ կարող են պիտակավորել, ասել հա տեսնում եք հայերը ինչպիսին են իրականում, այսինքն հենց որ ինչ որ մի խնդիր կա, իրանք լքում են այս երկիրը եւ կունենան համայնքի այնտեղ նոսրացում եւ այլն, դա լուրջ խնդիր է։ Չնայած երկարաժամկետ տեսանկյունից հայնադարձությունը հատկապես Լիբանանից մեզ համար էլ է շատ կարեւոր, որովհետեւ շատ ուժեղ համայնք է եւ շատ լուրջ առավելություններ ունեն, որ նաեւ կարող ենք օգտագործել Հայաստանի Հանրապետության զարգացման տեսանկյունից, բայց մյուս կողմից այդ գործընթացը պետք է պլանավորված լինի եւ մշակված լինի, բայց այս բան որևէ ռազմավարություն չունի այդ համայնքների նկատմամբ ոչ պետությունը, ոչ էլ այնտեղի դասական սփյուռքյան կառույցները, հասկանում եք, երկու կողմից էլ մենք ունենք այդ խնդիրը, որ սփյուռքը ընդհանրապես, հատկապես մերձավոր արևելքում ապրում է ավելի շատ այն սկզբունքով, որ վերջում լավ կլինի, իսկ մենք գիտենք դրա հետևանքները ինչպես են եղել պատմության ընթացքում մեր ազգի համար, չէ՞։ Տեսել ենք։ Հա,
եւ ոնց որ փորձում են չմտածել կամ այն բաների մասին, որ իրենց ձեռնտու չի։ Հասկանալի է, որ իրանք նայում են իրենց կառույցների, իրենց ազդեցության, պատգամավորական մանդատների տեսանկյունից, որը կարևոր է, իրոք կարևոր է, բայց նաև պետք է հասկանան, որ ամեն դեպքում այդ երկից տեղի ունենում արտագաղթ, դա անխուսափելի է։ Այո, այնտեղ տնտեսական իրավիճակը այնպեսին է։ Նույնպես իրականում այդպես խորանանք, ավելի է պետք որ մարդիկ տեղափոխվեն Հայաստան, քան գնան Ամերիկա, Կանադա, Ավստրալիա, որովհետև Հայաստանից իրենք ավելի ակտիվ կարող են մասնակցել այնտեղի համայնքի կյանքում, քան եթե օրինակ տեղափոխվեն շատ ավելի հեռու, ել չեմ ասում ձուլման խնդիրների մասին եւ այլն։ Նույնը պետության կողմից, այստեղ էլ ուրիշ մոտեցում է։ Եկեք չխառնվենք, որ ավելի վատ չլինի։ Այսինքն որևէ պրոակտիվ քաղաքականություն չկա։ Դե սա էլ հենց այդ ռազմավարության մի մաս պետք է լիներ, որը չունեք։ Իդեպ մարդասիրական օգնության հետ կապված, թեև ուշացումով այնուամենայնիվ առաջին չվերթը տեղի ունեցել, հիմնականում եթե ճիշտ գիտեմ, առաջինը Լիբանանի կառավարություն ուզել էր, որ դեղամիջոցներ հասցնեն, հաջորդիվ ինչ է լինելու, պարենային մթերքներ եւ իդեպ մենք մասնագետներ այնտեղ ուղարկել ենք։ Կարող եմ ասել, որովհետեւ մենք շփման մեջ ենք, անմիջական շփման մեջ ենք։ Ինչի կարիք ունեն այնտեղ։ Այո, մեր համայնքի, հայ-նատասների համայնքի ներկայացուցիչների մի մասը նաև ֆիզիկապես այնտեղ են Լիբանանում, մենք շատ լավ հասկանում ենք ինչ է տեղում։ Այդ գումարը նույնիսկ ոչ միշտ է որ պետք է ուղարկել անմիջապես այնտեղ, որովհետեւ միջ այդ պայթյունը տեղ ունեցավ, Լիբանանը շատ խորը տնտեսական եւ ֆինանսական ճգնաժամի մեջ է։ Այսինքն կարող է վիճակ լինել, որ դու գումարը ուղարկեք, բայց այդ գումարը հնարավոր չլինի օգտագործել։ Եվ շատ բանկերից մարդիկ չեն կարողանում այդ գումարը ստանալ։ Այդ գումարը նույնիսկ կարողանան օգտագործել, բայց օրինակ ապակի, այլ տեսակի շինանյութեր չկարողանան գնել։ Պետք է հասկանալ, պետք է ուղարկել գումար, թե պետք է ուղարկել արդեն ապրանքատեսակ, որովհետեւ իրանք վերականգնեն առաջին հերթին բնակարանները, որտեղ իմ կարծիքով սկզբից պետք է վերականգնվի մարդկանց բնակարանները, հետո արդեն կառույցների մասով եկեղեցի, դպրոցը դա կարևոր է, բայց երկրորդական է այս բարական։ Այդ իմաստով նույնպես պետք է հաշվի առնել, որ մենք չենք կարող ամբողջ աջակցությունը ցուցաբերել միայն միայն հայ համայնքին, դա էլ սխալ կլինի։ Նաև Լիբանան պետությանը, այո։ Պետք է մի մասը գնա համայնքի մի մասը պետությանը, մի մասը իհարկե պետք է գնա նաև մեր համայնքին։ Ընդ որում այստեղ էլ մի խնդիր կա, իմ կարծիքով ինչ է տեղ ունեցել։ Լիբանանի կառավարությունը ընդհանրապես խորը ճգնաժամի մեջ է։ Եվ այսպես ավելի կոնսերվատիվ մասը մեր կառավարությանը հույսը դրել է նրան, որ իրենք նամակ գրել են եւ Լիբանանի կառավարությունը պետք է հաստատի, որ սրա կարիք ունի կամ սրա կարիք չունի։ Եվ Զարե Սինանյանն ասում է չեն պատասխանում։ Գրել ենք, սպասում ենք, որ պատասխանեն, չեն պատասխանում։ Ես համաձայն չեմ իրանց հետ, որովհետեւ առաջերտին կառավարությունը նախ եւ առաջ խորը ճգնաժամի մեջ է եւ աճ ձեռք չգիտի ձախ ձեռքը ինչ է անում, դա մեկ։ Երկրորդը բնականաբար իրանք առաջերտին կապի մեջ կլինեն Ֆրանսիա եւ այլ խոշոր երկրների հետ, այսինքն որտեվ մոտեցումը հետեւելն է, եկեք մի բան անենք, այդ մոտեցումը չի աշխատում, ու դա շատ սխալ մոտեցում է։ Դա մեզ ոչ պակաս ավելի շատ է պետք աջակցություն ցաբերել, քան Լիբանանին ստանալը։ Այդ գիտակցությունը եթե լիներ, կարելի է այդ ավելի համարձակ քայլեր անել, նաև ուղարկելով այդ բժիշկներին եւ այդ սպասմամբ էր պայմանավորված, որ մերոնք սպասում էին, տեսնեն այնտեղից ինչ են ուզում, նորը ստամենայինի ուղարկեին, պետք է չսպասեին։ Ինստամ այո, իհարկե պետք է չսպասեին, դրա ձևերը, իհարկե նորից եմ ասում, հեշտ չի, որտեղ մենք հիմա այսպես խոսում ենք, հեշտ է հասկանալի, բայց այդտեղ ներբություններ կան, բայց վստահ եմ, որ փորձառու թիմի անդամներ կան, նաև կառավարությունը, որ կկարողանային այդ ամենը շատ ավելի ճիշտ ձևով անցկացնել։ Վերադառնալով անհրաժեշտություններին, ինչի անհրաժեշտություն ունեն իրենք։ Սնունդը, ջուրը, շինանյութ եւ դեղորայք։ Որովհետեւ այդ 4-ը որ ակնհայտ այս բային դրա իսկ մասնագետներ, բժիշկներ։ Մասնագետներ դնայք իրենք պատասխանը ստացել են որ կարիք չկա, բայց իրականում կա, որովհետեւ մեր տվյալներով նույնիսկ թաղամասեր են եղել Բեյրութի, որտեղ որ կառավարությունը չէր մտել երրորդ օրը, պատկերացրեք աղետի մակարդակը ինչպիսին է, կառավարությունը այդտեղ չի մտել, ինչպես ինքը կարող ասել, որ դրա կարիք չկա։ Կարող է իրանք ֆորմալ նամակի պատասխանել ֆորմալ ձև որ պետք չի, բայց ակնհայտ էր որ պետք էր։ Եվ նման բաները իրականում կարիք չունեն լուրջ, այսպես ասած needs assessment-ի, էլի գնահատմանը կարիքների։ Պետք է պրոակտիվ գնալ եւ
Հիմա գանք հայրենադարձության խնդրին։ Նախ առհասարակ հայրենադարձության հետ կապված տեսակետները բաժանվել են երկու մասի։ Մի մասը պնդում է, որ պետք չի այսպես ընդհանուր հայրենադարձության մասին մտածել, որտեղ մեր համայնքները պետք է մնան այնտեղ, պետք է պահեն իրենց ամրությունը եւ այլն, եւ հիմնականում այդ մասը հիշեցնում է, ասում է, տեսեք, Իրաքի պատերազմի ժամանակ եկան, Սիրիայի ժամանակ եկան, հիասթափված արդեն Հայաստանից գնացին այլ երկրներ, փաստորեն մենք եւ համայնքը այնտեղ նոսրացավ եւ մարդիկ հայրենադարձվեցին խոշոր առումով։ Մի մասը պնդում է, որ Հայաստանը պարտավոր է ապահովել հայրենադարձություն, բայց պայմանով նախապես մարդկանց ներ տալով համապատասխան, այսպես ասենք, երաշխիքները, որ կգան այստեղ կունենան բնակարան, կգտնեն աշխատանք եւ դժգոհ չեն մնա հայրենիքից։ Դուք որ տեսակետի կողմնակիցն եք։ Նայեք, ես այլ տեսակետի կողմնակից եմ, որը հետեւյալն է։ Նախ եւ առաջ ինձ որպես մարդ, որ կամավոր տեղափոխվել է Հայաստան 10 տարի առաջ, դե կամավորների դեպքում մի քիչ ուրիշ է, պարոն Մարաշյան։ Ուզում ասել, որ ես ուզում եմ, որ մենք չխարդենք պարտադրված տեղափոխությունը եւ հայրենադարձությունը, դրանք մի քիչ տարբեր բաներ են եւ այդ մարդկանց կարիքները տարբեր են։ Իրականում նորից եմ ասում, մենք անընդհատ հետ ենք մնում։ Մենք 2013 թվականից Լիբանանում անցկացրել ենք 3 Imagine Armenia Forum այն մարդկանց համար, ում որ հետաքրքիր է հայրենադարձության թեման։ Եվ այս վերջերս նույնիսկ մի ամիս առաջ անցկացրել ենք on-line տարբերակով։ Եվ մենք իրաց միշտ ասել ենք, ռիսկերը փորձեք կառավարել ձեր ռիսկերը։ Նախորդ ուղարկեք ձեր ընտանիքի անդամներից մեկին սովորել Հայաստանում։ Եկեք տուն արեք Աբովյանում, Էշմիածինում կամ Երևանի մոտակայքներում, որտեղ որ գները ավելի ցածր են, բայց միշտ ունեցեք այդ տարբերակը պլան B, որ եթե հանկարծ մի բան սխալ գնա, դուք տեղ ունենաք այդտեղ վերադառնալու եւ արդեն նույնիսկ ասենք բարեկամություն ունենաք, որ արդեն այդ ճանապարհը անցել է։ Իհարկե, Լիբանանահայության մի մասը օգտվել է այդ առաջարկություններից, բայց կարգավորված չի եղել դա։ Հասկանում եք ինչ նախնդիրը։ Եվ մենք նորից կանգնում ենք նույն խնդրի առաջ։ Այսինքն հասարակական կազմակերպության մակարդակով է արվում, հայրենադարձեք Հայաստան։ Եվ եթե այդ տեսակի հայրենադարձության մասին ենք մենք խոսում, իմ համոզմունքը հետևյալն է, որ ինքը պետք է ամբողջությամբ կամ գրեթե ամբողջությամբ ֆինանսավորվի Սփյուռքի կողմից։ Այսինքն այդ տեսակի մարդկանց բերելը, որովհետև բերելը իրականում դա, ասենք, խնդրի, ասենք 10%-ն է, իհարկե 90% այդ մարդկանց ինտեգրելն է, ճգնաժամի պայմաններում ինչ-որ աշխատանքի հետ կապված հարցերում աջակցություն ցուցաբերելն է, սոցիալական հարցերը լուծելն է, լեզվի եւ այլ տեսակի դասընթացներ կազմակերպելն է եւ այլն։ Ինչը չկարողացանք անենք Սիրիահայերի եւ Իրաքահայերի պարագայում։ Ես կարող եմ ասել հետեւյալը, եթե մենք ակերս խոսենք, կարող ենք համեմատել մի քանի փուլեր, երբ որ մենք ունեցել ենք համեմատաբար մեծ զանգվածային հայրենադարձության կամ ալիքներ։ Ուրեմն Ադրբեջանից փախստականների մասով, որ մոտ 300,000 հայեր տեղափոխվել, իրանցից մոտավորապես ամեն 4-րդն է մնացել Հայաստանը եւ ոչ բոլորն են, որ մինչեւ հիմա ինտեգրված են։ Իրաքահայերի պարագայում 2003-ից 2007 թվական մոտ 3,500 մարդեր եկել, որոնցից բայց կեսը առնվազն նույնիսկ չէին ուզում մնալ, իրանք ուղղակի տրանզիտով են եկել Հայաստան եւ գնացել են։ Նույնպես շատ ցածր տոկոսը մարդկանց ովքեր մնացել են։ Երկու պարագայում էլ պետությունը փաստացի հիմա հաշվի չառնենք, պատերազմ ա եղել, ուրիշ հանգամանքները գիտենք, բայց որևէ քաղաքականություն չի ունեցել, որևէ ռազմավարություն չի մշակել, որ մնան, եւ որևէ նույնիսկ գումար առանձնապես չի ծախսել։ Սիրիայի պարագայում մի քիչ ուրիշ ա եղել, որտեղ պետությունը թեկուզ ավելի ուշ, թեկուզ post factum, որոշ գործողություններ սկսել է անել եւ կարող եմ ասել, որ մոտավորապես կեսից ավել դերևս Հայաստանում են այն Սիրիայից, ովքեր որ եկել են Հայաստան։ Բայց նորից մոտավորապես 1/3-ը իրանցից գտնում են բարդ իրավիճակում, հատկապես այս կորոնավիրուսի հետ կապված, որտեղ շատերը վարձով են մնում, սեփական տուն չունեն, իսկ դա իրենց համար ավելի լուրջ ֆինանսական բեռ է, քան տեղացու համար, որ առնվազն ֆորմատեսակին ունի, այո։ Այդ պատճառով նորից եմ ասում, եթե նորից եք ուշանում, բայց եթե նույնիսկ դա պետք է կազմակերպվի հիմա, ապա պետք է խելացի ձևով արվի եւ Սփյուռքը վերջապես այս գործընթացի մեջ լուրջ մասնակցի։ Իսրայելը երբեք չէր կարողանալու ինտեգրել 200,000 հրեա տարեկան, նման տարիներին ունեցել է 40-ականներին եւ 1990-ականների սկզբին, եթե լուրջ ֆինանսական ներդրում չլիներ այդ գործընթացի մեջ։ Բայց հիմա որքանով է Հայաստանը կամ օրինակ Արցախը պատրաստ օրինակ նման լուրջ ֆինանսական ներդրում անի, նման ինտեգրում ապահովելու համար։ Հայաստանը եւ Արցախը պատրաստ չեն դա անել, ոչ հոգեբանորեն, ոչ էլ ֆինանսապես, որովհետեւ ամեն դեպքում մենք ենք ճգնաժամ մեջ։ Իսկ Սփյուռքի հետ որպեսզի դա տեղի ունենար, դա պետք է դառնար օրակարգային հարց։ Դա չի դարձել հիմա փաստորեն։ Նորից չի դարձել, բայց հիմա հերթական անգամ ուշ անդրադառնալով այս խնդրին, հիմա պահն է, որպեսզի իրոք
կազմակերպվի լուրջ քննարկում եւ որոշակի կոնսենսուս ձևավորվի այս հարցի շուրջ հիմնական սփյուռքյան կառույցների միջև եւ Հայաստանի Հանրապետության կառավարության միջև։ Այդպես ասում եք, բայց դա ժամանակատար աշխատանք է, օրինակ հիմա գուցե եթե մենք սպասենք դրան մի տարի հետո նոր մշակեն թե ում ոնց են բերում, որտեղ են տեղավորում, ինչ ծախսերով։ Եթե լոկալ խնդրի մասին ենք խոսում լիբանանայության մասով, ինձ թվում է սա ավելի արագ կարելի է իրականացնել, բայց գլոբալ իմաստով ամբողջ մերձավոր արևելքի համայնքների մասով կամ Ռուսաստանը մապրող հայության մասով պետք է լինի հատուկ ռազմավարություն եւ հատուկ ծրագրեր այդ մարդկանց բերելու, ինտեգրելու, որպեսզի իրենք կարողանան իրոք ստեղ կայանալ եւ մնալ։ Իդեպ ծրագրերի հետ կապված, հա, 2018-ը միջև մենք ինչ ծրագրեր ենք առաջարկում, 2018-ից հետո ինչ ծրագրեր ենք առաջարկում։ Ծրագրերի մասով գրեթե ոչ մի բան չի փոխվել, որտեղ առանձնապես ծրագրեր չեն եղել եւ հիմա չկան։ Վերջերս փոփոխություն ա եղել հանձնական իրերի բերելու կարգի մասով, որից դրական եմ համարում, բայց ամեն դեպքում այնը չի, ինչ որ մենք ուզում ենք անցկացնել, մենք Վերադարձ Հայաստանի հիմնադրամով հիմա աշխատանքային խմբի անդամ ենք, որ մշակում է հայրենադարձության մասին օրենքը եւ ապագա նաեւ ռազմավարությունը, այսինքն հանձնակատարի գրասենյակի հետ, հայրենադարձության կոմիտեի հետ խորհրդարանում եւ միգրացիա գործակալության հետ։ Մենք այդ թեմայի վրա աշխատում ենք, բայց նորից եմ ասում, նորից ուշանում ենք, որտեղ այդ ինչ որ պետք է արվեր 1 տարի առաջ, դերևս շարունակվում է, հույսով եմ, որ մինչև տարվա վերջ մենք աշխատանքները կավարտենք։ Իդեպ հայրենադարձության մասին օրենքի հետ կապված ինչ թիրախային կետեր եք դուք ինքներդ առանձնացնում։ Մեր կարծիքով, որտեղ մենք այս ոլորտում աշխատում ենք արդեն 8 տարի է եւ բնական մոնոպոլիստ ենք այս ոլորտի, ցավոք սրտի եմ ասում, որտեղ մենք այդ մոնոպոլը մեր հնարավորությունները պատրաստ ենք կիսել։ Երկրորդ հասարակական կազմակերպությունը, որը նույն ակտիվությամբ աշխատում է։ Ես համարում եմ հետևելը, որ օրենքը պետք է լինի շատ པարզ։ Իսրայելի օրենքի նման The Law and Return 50 թվականի 1950 թվականի ընդամենը 3 էջից է բաղկացած։ Ինքը պետք է սահմանի մի քանի կարևորագույն կատեգորիա։ Առաջինը քաղաքական կարևորությունը այս օրենքի եւ գործընթացի, որը ոչ պակաս կարևոր է։ Երկրորդը ով է հայրենադարձը։ Թվում է թե շատ པարզ հարց է, բայց իրականում տրիվիալ հարց չի։ Օրինակ, եթե դրսից ամարտը գալիս հասկանալի է հայա ցակումով, բայց ապրելա դրսում, դա ամենապարզ կատեգորիան է, բայց երկրորդ կատեգորիան հայաստանցին, որ լքել է Հայաստանը, գնացել է դուրս եւ ուզում է վերադառնա, որն է այդ eligibility criterion, այսինքն շեմը 5 տարի է դրսում ապրել, 10 տարի է դրսում ապրել, ոնց ենք հասկանում, ոնց եք տարանջատում միգրանտին, որ գնացել է սպյուրքահայից եւ աշխատանքային խումբ կաշխատում եք խորհրդարանականների հետ հստակեցրել եք դա։ Դերևս քննարկվում է, դրա համար եմ ասում։ Երրորդ օրինակ ցակումով ոչ հայերը, օրինակ հույները, եզդիները, ասորիները, ռուսները, ովքեր որ ապրել են Հայաստանում, լքել են Հայաստանը 90-ականներին եւ ուզում են վերադառնալ։ Իմ կարծիքով ես համարում եմ, որ այդ կատեգորիան նույնպես պետք է անցնել։ Եվ նույն կարգավորումները պետք է տարածվեն իրենց վրա։ Կարգավորումները պետք է անեն։ Դա իմ կարծիքն է եւ պետք է նաեւ կառավարությունը որոշում կայացնի։ Երկրորդը, որ ինստիտուտն է պետական պատասխանատու հայրենադարձության գործընթացի համար, եւ երրորդը մինիմալ փաթեթը աջակցության, որ պետությունը երաշխավորում է եւ տրամադրել է յուրաքանչյուր հայրենադարձին, որ գնալու է այդ գործընթացը։ Դրանք կարևոր թիրախային կետերն են, իդեպ հայրենադարձության հետ կապված եւ ծրագրերի հետ կապված Սփյուռքի գործերով գլխավոր հանձնակատար Զարե Սինանյանը նշել էր, որ այո, հայրենադարձության մասով մենք ուշացել ենք 30 տարի, որովհետեւ այս 30 տարիների ընթացքում ոչ մի ծրագիր չի առաջարկվել եւ ըստ էության շեշտել է, որ իրենք սկսում են զրոյական կետից, ուզում եմ հասկանալ զրոյական կետից իսկապես սկսել է Սփյուռքի գործերով գլխավոր հանձնակատարը որքանով է ճիշտ 30 տարիների ինչ որ աշխատանք արվել է դա այսպես փոշիացնելը։ Նայեք, ես ընդհանուր մոտեցում ունեմ, իմ անձնական մոտեցումս հետևյալն է, որ բացական եւ դրական փորձ եղել է նախկինում։ Այո։ Եւ ասել, որ զրոյական կետից է սկսում, դա սխալ է։ Այդ նշանակում է, որ մենք ասում ենք, որ որևէ բան մինչեւ մեզ չի եղել եւ մենք զրոյից սկսում ենք։ Իմ կարծիքով այդ այսինքն հայտարարությունները սխալ են, կապ չունի դա անում հանձնակատարի գրասենյակի ղեկավարը, կրթության նախարարը, այլ ոլորտներում ուղղակի ուրիշ հարց կա, որ այն ինչ որ արվել է պետք է հասկանալ, որը որակյալն է եւ լավն է եղել, բայց վատ է իրականացվել, վերցնել եւ իրականացնել ճիշտ ձևով, որը վատն է եղել եւ վատ է իրականացվել, պետք է իհարկե հանել դաշտից եւ ստեղծել ինչ որ մի նոր բան, բայց զրոյացնել եւ նորը ստեղծել, կներեք մենք դրա շռայլությունը չունենք։ Ու դա շատ սխալ մոտեցում է։ Իմ կարծիքով ընդհանուր առմամբ
ինչ որ ես տարբեր ոլորտներում տեսնում այդ խնդիրը կա։ Իդեպ ինչպես եք վերաբերում պարոն Սինանյանի Հայաստանի դեմոգրաֆիական խնդիրը ասորիների, արաբների նրանց Հայաստան բերելու շնորհիվ ապահովելու մասին արված հայտարարությանը։ Դա իմիգրացիոն քաղաքականություն է։ Իմ կարծիքով, եթե մենք լուրջ պետություն ենք ուզում դառնալ, ապա պետք է մի քիչ ավելի համարձակ լինենք նաև այլ ազգերին, ովքեր մոտ են մեզ, օրինակ քրիստոնյային, այո։ Մերձավոր Արևելքի տարբեր քրիստոնեական ուժեղ համայնքներ եւ հարուստ համայնքներ կան, կարող ենք փորձարկել եւ փորձել կազմակերպել իրանց իմիգրացիոն քաղաքականության միջոցով գալը Հայաստան։ Բայց ես համարում եմ, որ այս օրերին, երբ որ Բեյրութում կա լուրջ ճգնաժամ, ուղղակի անտեղիներ այդ թեմային անդրադառնալու։ Չէ, բայց առհասարակ, ասել, որ նման ձևով մենք դեմոգրաֆիական խնդիրը նույնպես չէ, որտեղ առաջերտին մենք պետք է լուծենք դեմոգրաֆիական խնդիրը հայերի շնորհիվ, այո, շնորհիվ, բայց բազմազան դարձնել մի քիչ ավելի Հայաստանը եւ նաեւ հետաքրքիր դարձնել այլ ազգերի, ովքեր որ մեզ մոտ են կրոնի տեսանկյունից, մտածելակերպի տեսանկյունից, կարևոր է, ինչու որտեղ մենք գտնում ենք բարդ տարածաշրջանում, որտեղ որ եթե մենք ուզում ենք երկարաժամկետ գոյատևել, որտեղ նորից եմ ասում, մեկ էգզիստենցիալ խնդիրը մենք չենք լուծել դեռ։ Այո, գնալով ավելի խորանում։ Ընդհանրապես 3 եղել է Սևերի պայմանագրի 100-ամյակը, ես նորից ցավով պետք է արձանագրեմ, որ որևէ լուրջ արձագանք կառավարության կողմից այդ թեմային չի եղել։ Նախագահն անդրադարձավ Արմեն Սարգսյանը, այո։ Ինքը ընդամենը հարցազրույց էր տվել ինչ որ մի լրատվամիջոցին, դա բավարար չի։ Ես տեսել եմ մենակ մի հատ գիտական քննարկում ա եղել եւ քննարկում ա եղել։ Դա լավ է, բայց դա բավարար չի մեղմ ասած, որովհետեւ սա շատ կարեւոր եւ մյուս տարի կլինի Ղարսի եւ Մոսկվայի պայմանագրի 100-ամյակը ոչ պակաս կարևոր, ոչ թե միայն անցյալի տեսանկյունից, բայց նաև ապագայի տեսանկյունից։ Հիմա շատ տարօրինակ իրավիճակ է ստացվում։ Թուրքիայի համար այդ բոլոր պայմանագրերը ավելի կարևոր են այսօր։ Եւ բավականին ակտիվ աշխատում է այդ ուղղությամբ։ Բավականին ակտիվ աշխատում են ներառել Լիբանանում, նաև այդ կտրվածքով պետք է նայենք։ Պետք է մի հատ ուղղակի էլեմենտար նայենք Էրդոգանի ինչ հայտարարություններ է անում, ինչ սիմվոլիզմ են իրանք դնում ամեն մի իրանք քայլի տակ եւ կապում են հենց այդ անցյալի հետ։ Այսպես որ մենք էլի եմ ասում, պետք է ավելի համարձակ լինենք, բայց ամեն ինչ պետք է տեղին լինի մեկ եւ երկրորդ ձևակերպումը ճիշտ պետք է լինի, որովհետեւ մեր ազգը երկար ինչու ենք մենք մոնոէթնիկ հիմա, որովհետեւ ժամանակի ընթացքում եկել ենք այն վիճակի, որ բոլորը բոլորի դեմ են պատերազմում եւ ցեղասպանությունից հետո հատկապես մենք հասկացել ենք, որ պետք է մոնոէթնիկ լինենք, որ կարողանանք մեզ պաշտպանել։ Եվ դա ինստինկտ է, դա հասկանալի ինստինկտ է, դա վախ է եւ ինստինկտ է։ Այդ ինստինկտը հաղթարելու եւ գնալու առաջ չափավոր քայլերով։ Դրա համար ճիշտ թե խոսքն է պետք, թե գործողությունն է պետք։ Իդեպ գործողությունների հետ կապված արդյոք նպատակահարմար չի, որ օրինակ մյուս տարի Հայաստան համայնքական հիմնադրամը դրամահավաք ամբողջությամբ նվիրի Լիբանանին։ Իմ կարծիքով այս տարի էլ պետք է ամբողջությամբ նվիրի եւ այստեղ էլ հետաքրքիր մետամորֆոզի եմ հանդիսացել։ Մարդիկ ընդհանրապես չեն հասկանում իշխանության մեջ այսօրվա իշխանության մասին է խոսքը, նախկին իշխանության մասին է խոսքը։ Ես առանձնապես այս հարցերում տարբերություն չեմ տեսնում։ Հետևյալին, որ գաղափարն է բերում գումար, այլ ոչ թե գումարը գալիս է հետո այդ գաղափարը ձևավորվում է։ Այսինքն այն, որ համայնքական հիմնադրամի գործընթացի ընթացքում մենք տեսնում ենք այսօրվա նվիրատվությունների ծավալը իջել է, դա ոչ թե միայն պայմանավորված նրան, որ մարդիկ հոգնել են կամ չեն տալիս կամ այդ հիմնադրամը վատ աշխատում։ Ուղղակի պետք է հստակ հասկանալ մարդկանց, ովքեր որ ապրում են Սփյուռքում, իրաց խնդիրները ինչն են եւ անդրադառնալ այդ խնդիրներին, որովհետեւ եթե դուք Լիբանանին հիմա նվիրված իսկական ճիշտ դրամավեկ անեք, միգուցե դուք հավաքեք 10 անգամ ավելի շատ գումար, քան այն տրադիցիոն գործողությունների համար, որ հավաքել եք տարիներ շարունակ։ Եվ դրական էֆեկտ կունենա հաջորդիվ կազմակերպելիքների վրա։ Եվ այդ գումարի մի մասը իմիջիալոց կարելի է հենց այդ Լիբանանահայության ինտեգրման վրա ծախսել Հայաստանի Հանրապետություն։ Բայց Հայկակ Արշամյանը տնօրենն ասաց, որ չեն կարող, որովհետև իրենք արդեն ծրագրեր ունեն Տավուշի հետ կապված եւ այլնի հետ կապված։ Եվ այսպես սլակներն ուղղես Լիբանանահայերին, որոնք աշխարհում եք սփռված են, հարուստ են, կարողություններն են դեպի նրանք։ Սա նորից գալիս է այն խնդրից, որ մարդիկ մտածում են, որ ռեսուրսը սահմանափակ է, պետք է հասկանանք ուր ենք այդ ռեսուրսը դնում։ Ես ասում եմ հետեւյալը, որ այդ ռեսուրսը շատ ավելի մեծ է, քան իրենք պատկերացնում են։ Ուղղակի ճիշտ է պետք այդ ռեսուրսին հասնել, կպնել սրտին այդ մարդկանց, հստակ ծրագիր առաջարկել, որպեսզի այդ ռեսուրսը գա եւ նպաստի
համայնքական խնդրի լուծման։ Այստեղ նշեմ, որ 1 օրում հիմնադրամի հաշվի համարին փոխանցվել է $40,000։ Դա եւս ցույց է, որ աշխատող տարբերակի դա $120,000, որ իմ կարծիքով շատ քիչ է, եթե անկեղծ խոսենք, որտեղ առաջի օրերին, եթե ճիշտ կազմակերպում է դրամավակ, ապա մի քանի միլիոն $, արդեն պետք է լինեն, բայց նորից հաշվի առնենք, որ երևի թե մոտեցում հետեւյալն է, մենք գնանք ուսումնասիրենք իրավիճակը, հասկանանք հստակ կարիքներ, հետո նոր ակտիվ այսինքն կառուցչական մեխանիզմը սկսենք աշխատացնել։ Հույսով եմ, որ այդ է մոտեցումը, հեսա կտեսնենք, թող իրանք վերադառնան, տեսնենք ինչ եզրակացություններ են իրանք ներկայացնելու եւ ինչ պլաններ կունենան այդ համայնքի աջակցության մասով։ Բայց ելի եմ ասում, սկզբից պետք է օգնել հումանիտար տեսանկյունից այդ համայնքին եւ երկրորդը արդեն մտածել հայրենադարձության եւ մասով թե ինչ կարելի անել, որ ավելի կարգավորված ձևով լիբանանահայությունը եւ ավելի քիչ խոչընդոտներով գա եւ հաստատվի Հայաստանում։ Ես ուղղակի ուզում եմ մի բան ասել, գիտեք, պատմության ընթացքում պատմությունը մեզ շատ շռայլ չի եղել մեր նկատմամբ։ Մենք շատ դժվարություններ ենք տարել որպես ազգ, որպես պետություն, եւ այն հնարավորությունները, որ ստեղծվում է պատմությունը, մենք պետք է ճիշտ օգտվենք այդ հնարավորություններից։ Այդ հնարավորությունները պահանջում են մաքսիմալ կոնսոլիդացիա ազգի, այդ տեսանկյունից այն դիսկուսները, որ հիմա տեղի են ունենում համացանցում, թափես հասարակության մեջ, իմ համար ցավալի է կարդալ այդ ամենը, որտեղ մենք լուրջ խնդիրները թողած էգզիստենցիալ ընկել ենք երկրորդական, երրորդական խնդիրների եւ քննարկում ենք իրանց հասարակության բաժանումների մասին։ Այո, բաժանումների մասին, թեմաների մասին եմ խոսում։ Այսինքն մեր ազգի եւ պետության արժեվ կանգնած մարտահրավերները շատ ավելի լուրջ են եւ մենք ունենք պոտենցիալ օգտագործել այդ դրական սպասումները, որ ձևավորել են իշխանապողությունից հետո 2010 թվականից, այդ խնդիրները շատ ավելի լուրջ դնելու եւ լուծելու համար։ Եվ դա մեկ, երկրորդը դա ժամանակն է, այսինքն նույնիսկ երբ որ այդ մարտահրավերը կա, պետք է ճիշտ օգտվել, որտեղ այդ ժամանակը շատ սահմանափակ է, այդ պատուհանը հնարավորություն ունի, շատ սահմանափակ է։ Եվ եթե դու օգտվում ես, դու ախտող ես դուրս գալիս եւ դա բերում է նրան, որ դու, ասենք, առաջ ես գնում։ Եթե չէ, դու հերթական անգամ կորցնում ես այն քիչ հնարավորությունից մեկը, որ քեզ պատմությունը տալիս է եւ դա ուղղակի անթույլատրելի է մեր ազգի տպետությանը։ Եվ վերջում հայրենադարձվածների ինչպիսի վիճակագրությունն է 2018-ից առաջ եւ 2018-ից հետո, պարոն Մարաշյան։ Մեր տվյալներով, իհարկե ոչ բոլորն են մեզ դիմում, մենք ունենք 800 հոգի, որ դիմում են տարեկան մեզ։ Վերջի ամիսների ընթացքում կեսից ավել է Լիբանանից են, բայց շատ ակտիվ են նաեւ հայրենակիցները Ռուսաստան, Ամերիկա, Կանադա, Սիրիա, Պարսկաստան, այսինքն 6 երկրները, որտեղից միշտ ավելի մեծ է եղել հետաքրքրությունը հայրենադարձվելու, բայց Լիբանանը այս վերջի 1 տարվա ընթացքում առաջատարն է դարձել 20-ից 35-40 տարեկանը հիմնական մեր կատեգորիան, այսինքն տնտեսական տեսանկյունից ակտիվ բնակչություն, երիտասարդություն, բավական լավ կրթված, հետաքրքիր փորձառությամբ ուզում են տեղափոխվել Հայաստան։ Դա մեր տվյալներն են։ Մինչև 2018 թվականը տարեկան եղել է մոտավորապես 500 դիմում, այսինքն այդ տեսանկյունից 50%-ից ավել աճ ունենք, բայց իմ կարծիքով մենք պետք է դուրս գանք տարեկան գոնե 10-15 հազար հայրենադարձների թվին, ընդ որում ցանկալի է առաջերտին շեշտադրումը դնենք պրոֆեսիոնալների հայրենադարձության վրա, մասնագետների, այստեղ կարողություններն օգտագործել։ Եվ նաև ավելի զանգվածային, եթե դրա տակ դրված է լուրջ ռեսուրս եւ տեսլական։ Հուսանք լուրջ ռեսուրսը եւ տեսլականը պետության մակարդակով արդեն կդրվի։ Շնորհակալ եմ ձեզ հետաքրքիր հարցազրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ 168-ի եթերում ես զրուցում եի Վարդան Մարաշլյանի հետ, ցտեսություն։